Նախ սկսենք այնտեղից, որ դա սովորական վարձակալությունն է, իսկ եթե սովորական վարձակալությունը մեզ ձեռք տար, մենք ցանկացած թատրոնում, ցանկացած տարածքում կարող ենք օրեր վարձակալել եւ խաղալ ներկայացումներ։ Այստեղ ուրիշ է, հա, սա մանիպուլյացիա։ Բայց եկեք սկզբից գամ, եթե ուշադիր եղաք, մարդը պարզ ասաց, որ իրենց հետ խոսելու ցանկություն չունեմ, որովհետեւ այդ վերջին խոսակցության ժամանակ ինչ որ մեկը ձայնագրել է, իսկ դա նշանակում է, որ մենք վստահություն չունենք իր խոսքերի նկատմամբ, հա, ու ինքը եթե չունի մեզ այդ ցանկություն, հասկանալի պատճառներով արդեն պարզ է դառնում, թե ինչեր իրան այդպես պահում, որովհետեւ եթե հյուրընկալը կանչում է, ինչ, այսինքն մարտի գալիս են հարցով ու մտնում են իր տուն, հյուրընկալը պետք է ասի՝ «Բարև ձեզ, բարով եք եկել, լսում եմ ձեզ»։ Բայց մարդը, չգիտեմ, երևի թե ուշադրության պակաս ունի, չնայած ինքը հնարավորություն ունի, հա, մամուլի ասուլիս հրավիրելու, բայց այդուհանդերձ փոխարենը մեզ լսելու, ինքը ասում է, «Այն ինչը մենք գիտենք, հա, այդ բանակցությունները եւ այլն եւ այլն»։ Եթե հարկ լինի, մենք բանակցություններից էլ ճակերտներ կարող ենք բացել, բայց մեզ չեն առաջարկել այն, ինչը կարող է ինչ որ չափով ալտերնատիվ տարբերակ լինել, հա, անընդհատ փափուկ բարձի սկզբունքով վերել են այնտեղ, որ մենք վերջը պետք է էլի գանք, ստորագրենք ու իրենց ենթակայության տակ աշխատենք։ Իսկ ինչը վերաբերում է այդ օրենքի մեկնաբանություններին, պարզ ես կներեք էլի, պարզ լեզվով բացատրեմ, հա, որպես մեր հանդիսատեսն հեռուստադիտողն էլ հասկանա։ Ուրեմն, երբ որ փաստաբանը ասում է, որ ճանաչման հայցը մուտք արվել, ուրեմն այսպես է եղել, այն պահի դրությամբ, երբ որ ճանաչման հայցը մենք մուտք ենք արել, այսինքն առաջարկել ենք, որ վարչական դատարանը ընդունի վարույթ, դատարանը ասում է, սա ճանաչման հայց չի, այլ վիճարկման, այդ պահից սկսած դա նշանակում է, որ ինքը պատրաստ է վարույթ վերցնել, ու այդ պահից սկսած գործը ընդունվում է վարույթ, համարվում է վարույթի մեջ։ Ուղղակի առաջարկ է լինում վերադարձնել, խոխել անվանումը, ճանաչման վիճարկման ակտ ու վերադարձնել, ինչն էլ որ մենք արել ենք։ Այսինքն հիմա դատարանում վիճարկման ակտ է, այսինքն նա հայց, փաստաբան լինելով ես չգիտեմ ինչ էր տենց քմծի ծաղում ու հեգնում, որ ճանաչման ակտ է ու 83-րդ հոդվածը չի գործում, ոչ, երևի արդարադատության նախարարությունում ինչ-որ վրիպում է եղել ու ներկայացվել է, որ մեր գործը ճանաչման հայց